Սիրուշան օրերս ներկայացրել է իր նոր տեսահոլովակը, երկչուհին դրանքից թողարկել է նաև ստեղծման մասին փոքր տեսանյութ։ Սիրուշան տեսանյութում խոսել է այն մասին, որ այս տեսահոլովակն ավելի շատ ներկայացնում է իր ապրումները։ Ըստ նրա, բոլորն էլ հայտնվել են մի իրավիճակում, երբ թվում էր, թե եզրին են։ Սիրուշան նաև խոսել է այն մասին, որ դեռ փոքրուց սովորել է, որ իրեն քննարկում են, քննադատում, սակայն ամուսնությունից հետո ինքը հայտնվել է նաև քաղաքական հրապարակումներում, որոնք ավելի դաժան են։ Երկչուհի խոսքով պարզապես փորձում են ջնջել իր կենսագրությունը և ավելացնել տարրեր, որոնք իր հետ կապ չունեն, օրինակ շքեղ մեքենաներ, շքեղ դղյակներ, այն ամենը, ինչ կապ ունի շքեղության հետ։ Երկչուհին հավելել է, որ ինքն աշխատում է դեռ փոքրուց, այսօր էլ իր աշխատանքի շնորհիվ կարող է իրեն շքեղություններ թույլ տալ, սակայն այդ ամենն իր տեսակին խորթ է, եզրափակել է Սիրուշան։